Այստեղ փաստորեն արդարադատության նախարարության պրոբացիոն ծառայությունը նրա ազատացակման վերաբերյալ դրական, իսկ քրեակատարողական ծառայությունը բացասական եզրակացություններ տվել։ Այս հակասությունը դուք ինքներդ ինչով եք պայմանավորում, թեև բնութագրել էին դրական, սակայն ռիսկայնություն էին տեսել, արդյոք կան չափանիշներ, որոնցով հստակ են արդյոք այդ չափանիշները, որոնցով չափումը խնդրեմ երկու հարցերի վերաբերյալ։ Շատ բարի, առաջի հարցին հստակության համառոտ կպատասխանեմ, այսինքն ինչով էր պայմանավորված կարծիքների տարբերությունը, կարծում եմ նոր ձևավորված կառավարությունում որոշ դեպքերում առկա է ներգերատեսչական, որոշ դեպքերում էլ միջգերատեսչական համերաշխության բացակայություն և տեղի ունեցածը դրա դրսևորումներ, ինչ այլ սուբյեկտիվ պատճառներ ունի, չգիտեմ, ըստ էության հետաքրքիր էլ չի, որ հետաքրքրվում այդ հարցի պատասխանը գտնեմ։ Ինչ վերաբերվում է ռիսկայինության գնահատմանը, այս առնչությամբ մենք տարիներ շարունակ ունեցել ենք և երկրում ունենք խնդիր հանցավորության դեմ պայքարում արդյունավետության։ Ավելի առարկայական ասելու համար նշեմ, որ հանցավորության դեմ պայքարը ընդհանուր առմամբ 4 պայմանական փուլերի է բաժանվում։ Առաջին փուլը հանցագործությունների կանխարգելումն է, որը հնարավորություն է տալիս բացառել կամ կանխել նոր հանցագործությունները, երկրորդ փուլը հանցագործությունների բացահայտումն է, որը հնարավորություն է ընձեռում մեղավոր անձանց հնարավոր պատճից պատասխանատվությունից խուսափելը բացառել, երրորդ փուլը ճիշտ և համարժեք պատճի նշանակումն է, և չորրորդ փուլը արդյունավետ պատճի կրման գործընթացի արդյունավետ իրականացումը, որպեսզի դա իր նպատակին ծառայի։ 4 փուլերում էլ մենք ունենք խնդիրներ, որը իրական ազդեցություն ունի ինչպես պատճի կրումից պայմանական ազատման ինստիտուտի վրա ամբողջությամբ, այնպես էլ ցմա դատապարտելների հիմնախնդիրների վրա գլխավորապես։ Առաջին փուլում մենք չունենք հանցավորության առաջացման պատճառների կրիմինոլոգիական համապատասխան հետազոտություններ, ինչը բերում է նրան, որ երբ որ մենք պատժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատման կամ կալանքը որպես խափանման միջոց կիրառելիս կատարում ենք կանխատեսումներ ենթադրական բնույթի, դրանք կատարում ենք կոնկրետ տվյալ գործի վրա հիմնված, չունենալով տեսական և պրակտիկ ընդհանրական բազա, որը հնարավորություն կտար օրինակ պատկերացում կազմել նախկինում գողություն կատարած անձը, եթե գողություն է կատարել կարիքի մեջ գտնվելու պատճառով, հիմա կարիքի մեջ չի գտնում, այսինքն արդյոք տեսականորեն հնարավոր է նոր հանցանքի կատարումը, թե ոչ։ Այսինքն այս բազայի բացակայությունը ըստ էության խոչընդոտ է ոչ միայն պատժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի պրակտիկ գործունեության համար, այլ նաև կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Սա պետության համար բաց է, ընդ որում սա խնդիր է, որով կարող են զբաղվել մի շարք գերատեսչություններ, ոստիկանություն, դատախազություն, արդարադատության նախարարություն և այլն և այլն։ Մենք չունենք հանցավորության ամփոփ պատկեր, որն էլ հնարավորություն չի տալիս կրիմինոլոգիական տվյալների բացակայության հիմքով ճիշտ կանխատեսումներ կատարել, այդ կանխատեսումները միշտ լինում են մոտավոր կապված հանցագործության դեպքերի բացահայտման հետ։ Այստեղ լուրջ խնդիր կա, որը տարածվում է պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի վրա, այսինքն եթե ունենում ենք դեպք, երբ որ անձը մեղավոր է ճանաչվում այն հանցանքի համար, որը որ փաստացի չի կատարել, պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտից օգտվելիս տվյալ անձը կանգնում է խնդրի առաջ։ Տարբերակ 1, տվյալ անձը ընդունում է, որ հանցանք է կատարել, այսինքն լեգիտիմացնում է այն անձանց գործողությունները, որոնք իրեն ապօրինի ազատությունից զրկել են, այդ դեպքում կարողանում է պատժի կրման պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտից արդյունավետ օգտվել, տեսական հնարավորություն ունենում արդյունավետ օգտվելու։ Հակառակ դեպքում, երբ որ անձը չի լեգիտիմացնում, այսինքն ասում է, որ չի կատարել հանցանք, ստացվում է հանցանքի համար չի զղջացել, որովհետև զղջումը սկսում է հանցանք կատարելու փաստը ընդունելիս։ Հետևաբար այս խնդիրը ընդհանուր առմամբ եւս կարևոր է։ Պատժի համաչափ նշանակման հարցին խորքային անդրադարձ չեմ կատարել, որտեղ ըստ էության քննարկող թեմայի հետ սերտ առնչություն չունի։ Մյուսը պատժի կրման գործընթացի արդյունավետ կազմակերպմանը վերաբերվում, այսինքն մենք ասում ենք դատապարտելի ուղղման ծրագիր։ Այն նշած առաջի խնդրի առկայության պայմաններում, երբ որ մենք չգիտենք հանցավորության պատճառները որոնք են, ուղման ծրագիրը խիստ վերացական բնույթ է կրում, եթե համեմատության մեջ ներկայացնեմ, ստացվում է բժիշկը կատարումը վիրահատություն չունենալով ախտորոշում, այսինքն չգիտի կոնկրետ տվյալ պացիենտի ինչ խնդիր ունի և առանց ախտորոշում ունենալու կատարումը միջամտություն։ Տվյալ դեպքում պրակտիկ մենք տարիներ շարունակ ունեցել ենք և ըստ էության հիմա էլ ունենք պետության քաղաքականության առանցքում ընդամենը մի բան՝ հնարավոր պատժով սպառնալ, այսինքն երբ որ քրեակատարողական հիմնարկը նույնացվում է վատ վայրի հետ որպես դժոխային վայր,
տվյալ դեպքում պետության քաղաքականությունը հանգում է նրան, որ հանցանք մի կատարի, թե չէ կհայտնվես վատվայրում մեջ իրավունքների սահմանափակման մեջ։ Սա ըստ էության պարզունակ կանխարգելիչ գործիքը, որը ժամանակի ընթացքում իրեն սպառել է, որովհետև կան մի շարք հանցավոր խմբավորումներ, որոնցում ներառված անձիկ բնավ վատ չեն զգում իրենց քրեակատարողական հիմնարկներում, լիարժեք հնարավորինս լիարժեք կյանքով են ապրում, և նրանք հնարավոր պատճից ըստ էության չեն խուսափում, և այդ գործիքը լիարժեք չի գործում։ Հետևաբար այս 4 փուլերում պետության առկա խնդիրները ուղղակիորեն արտացոլվում են նաև պատժի կրմից պայմանական վաղաժամկետ ազատման հարցի վերաբերել։ Եվ համառոտ տանադառնամ նաև տուժողների իրավահաջորդների դիրքորոշումների կարևորության հարցին, Հայաստանի Հանրապետությունում այս պահին դրան կարևորություն տրվում է, և այս իրավակարգավորումների պայմաններում պետք է կարևորություն տրվի, որովհետև պատժի նպատակները 3-ն են, որից մեկը սոցիալական արդարության վերականգնումն է։ Եթե սոցիալական արդարությունը ներպետական օրենսդրության մեջ սահմանված չի, որովիցե փաստաթղթում, որովիցե տեղ մենք չունենք սահմանված, թե ինչ է սոցիալական արդարության վերականգնումը, ստիպված ենք դրա որպես բաղադրատարեր հանրային իրավահարաբերության ինչ-որ դրսևորումներ գտնել և հայտնաբերել։ Այս պայմաններում ինձ հանդիպած միակ հիմնավոր փաստարկային մասին, որ սոցիալական արդարությունը վերականգնվել է, դա հանցագործությունից տուժած անձանց ներումն է, այլ սոցիալական արդարության վերականգնման դրսևորում ըստ էության ոչ օրենսդիրն է սահմանել, ոչ էլ հանրային հարաբերություններում ինձ այս պահին հայտնի չեն, եթե հայտնի լինեն, բնականաբար հաշվի կառնվի։ Ինչ վերաբերում է բացառապես ցմա ազատազրկվածների դեպքում դիրքորոշում հարցնելուց, դա կիրառվում է նաև սպանության համար դատապարտված այլ անձանց դեպքում պաշտպանական կողմի նախաձեռնությամբ։ Ապավինել տուժողների ներողամտությանը, այո, պետությունը, տեսեք, 15 տարի անց այլ երկրներում ինչ է անում։ Իրավական զարգացած երկրներում նա սկսում է մեդիացիայի գործընթաց։ Դա պրոբացիոն ծառայություններն են իրագործում և յուրօրինակ հաշտեցման գործընթաց է, այսինքն պայմանական վաղաժամկետից առաջ, 5 տարի առաջ, իրավունքի իրացումից 5 տարի առաջ, նրանք սկսում են աշխատանք տուժողների հետ։ Եվ ոչ թե կներեք, դատարանն ուղարկում է իրազեկում, գիտեք ինչ, այս մարդը պատրաստվում է ազատ արձակվել, եկեք դատարան, դուք պատկերացնում եք ինչ շոկի են ենթարկում նաև այդ ընտանիքներին, մարդիկ նորից առերեսվում են 20 տարի անց, նորից վերհիշում են և նրանք գալիս են դատարան ու սկսում են պատմել նորից քրեական գործը, կրկնակի վիկտիմիզացիայի խնդիր կա այստեղ և դատապարտյալն է այստեղ տուժում և տուժողների իրավահաջորդների ընտանիքները, նորից վերապրում են այդ ամենը։ Դրա համար այս զարգացած իրավական պետություններում հաշտեցման գործընթացը, գիտեք, դա պայմանական անվանում է հաշտեցում, որովհետև հնարավոր է, որ ինչպես պարոն Իշխանյանը ասաց, ապավինել մարդկանց բնավորության այս կամ այն գծին, ես չգիտեմ մարդիկ ինչ հոգևոր կանդիցիայի կարող են հասնել, որ ներեն, հասկանում եք, դա չի կարելի ապավինել դրան, ստացվում է ինչ, մենք գլորվել ենք Նախնադարյան համայնավարական կարգեր, որտեղ դեռևս դիվան բաշունել չէինք ասել, այսինքն անաչար դիտորդի ինստիտուտը, որը դատարանն է, քրեակատարողական հիմնարկն է, քրեակատարողական հիմնարկի ուրեմն կարիքն էլ չկա, ինչու տանել մարդկանց 24 տարի, 25 տարի այնտեղ տանջել, դատարանի կարիքն էլ չկա, ոստիկանությունից թող տան տուժողին, տեսնենք տուժողը ինչ է ասում, այսինքն իրավունքի զարգացումը դարերով, հազարամյակներով, մենք հերքում ենք դա, մենք մերժում ենք դա, և հիմա նորից գալիս ենք հետ վերադարձ Նախնադարյան համայնավարական կարգերի,